Ես մենը միայն կհավելեմ, որ ավելի զգոն պետք է լինեն իրավապահ մարմինները, հաշվի առնելով, որ մենք գործ ունենք նույն այն ընդդիմության հետ, որոնք մահապատժի տեսարաններ էին բեմադրում փողոցներում, այն օրը ստեղ ինչ որ գերանդիով մահեր էին եկել ազգային ժողովի դարպասների դիմաց կանգնել, ես տեսա։ Ժողովրդին ինչ ասես չեն ասում, ժեղ, շունշանգյալ։ Ես տեսա երեք շշեր էին նետում ոստիկանների ուղղությամբ։ Կառավարության դիմաց ակցիաներ են եղել, որտեղ քարերով հարվածում էին ոստիկանների գլխին։ Լրագրողներին են, ձեր գործընկերներին են բռնության ենթարկվել նույն այդ ընդդիմության հավաքների ընթացքում, եւ այս հանգամանքը հաշվի առնելով եւ հաշվի առնելով, որ մենք գործ ունենք նույն ընդդիմության հետ, ուղղակի տարբեր խմբերի մեջ սենց հավաքած, նորից բաժանած, ցրած, բնականաբար իրավապահները պետքա ավելի զգոն լինեն, եւ մենք այո, քաղաքական գործիչներ ենք, բայց ենթադրում եմ իրավապահներն արդեն պետքա ելնեն իրենց ունեցած օպերատիվ տվյալներից եւ նաեւ նախկինում եղած նախապատմություններից, հաշվի առնելով, թե ում հետ գործ ունեն, որտեղից ուղարկված մարդկանց հետ գործ ունեն եւ ինչ նպատակների համար։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։